Եւ Հայաստանի Հանրապետությունը պոստսովետական տարածքում առաջատարն է խոսքի ազատության չափով, ազատությունների չափով, Հայաստան մարդու իրավունքների պաշտպանության չափով, Հայաստանի Հանրապետության չափորոշիչները շատ ավելի բարձր են, քան ԵՄ բան թեկնածու հանդիսացող երկրների, ինչպիսին են Վրաստանը, Մոլդովան, Ուկրաինան, այդ երկրների որոշ չափորոշիչներ շատ ավելի Հայաստանում բարձր են։ Բա Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահին որտից ով պատամ սս տշից բռնում քաշում է։ Ասեք, Նիկոլ Փաշինյանը ով գալիս է, ասես մի հատ թևից քաշում, ասում է, այ քեզ բան եմ ասում, ասենք, հələ մի րոպե բան։ Բա խոսքը ինչքան բան ասենք, փողով բլոգեր կա, որոնց առաջարկ են արել, հիմա մտնում է, տենց ինչ որ ինչ ասես ասում է, բա խոսքի ազատությունը ո՞րն է։ Այսինքն եկանք հասանք այն բանին, որ կներես, գիտես ոնց Ալեն Սիմոնյան, ես կարամ հեռախոսը միացնեմ, գամ քեզ քրֆեմ, խոսքի ազատություն է, ես քեզ քրֆեմ։ Եհե։ Բա որ ես սկսեմ նույն ձևով վարվեմ իմ ուժի չափերով։ Այդ ոնց է, որ ես լինելով, ունենալով 700 հազարին հասնող ձեն, Նիկոլ Փաշինյանը ունի 7, այս պահին ինքը ունի 700, 688 հազար մարդ, գնացել է, ասել է դու իմ պատվիրակն ես, ինչ ուզում ես արա։ Հա, Նիկոլ Փաշինյան, ձենդ բարձրացրել ես։ Բա եղավ,